Մարդկային սիրտը չար և խապեպա, մի մաքսատուն է ընդհատակյա։ Թեև արտակուստ այն չի երևում, բայց առևտուր է այնտեղ միշտ լինում։ Եվ առավոտից մինչև իրիկուն մարդը իր սրտում հաշվարկ է անում, թե ինչի համար որքան է տալիս և փոխարենը որքան է շահում։ Կարծես բնական այս գործընթացը մարդկային շփման առանցքն է կազմում, և ցանկացած մարդ այս հաշվարկներով հարգում է մեկին կամ է անարգում, սիրում է մեկին, մյուսին ատում, շողոքորթում է, երբ շահն է ստիպում, բայց երբ շահ չկա, չի էլ նկատում, չափում է աչքի տեսածով միայն, դատում ականջի լսածով միայն, և չի տեսնում, որ այդ հաշվարկներով ինքը դարձել է մեղքի գործարան ու գիշեր ցերեկ ջանասիրությամբ չար խորհուրդներ է միայն արտադրում, դատում է, չափում ու չարախոսում, անվերջ բողոքում է ու բամփասում, հաճախ մեղադրում ու դատապարտում, նույնիսկ մտքի մեջ նա մարդ է սպանում, և կարծում է, թե ոչ ոք չի տեսնում։ Գուցե թե իրավ, մարդիկ չեն տեսնում, ինչ է կատարվում մեր չար սրտերում, բայց նա, ով հողից արարել է մեզ, ամենուրեք է և ամենատես, նա մեզ տեսնում է, ուր էլ որ լինենք, նա մեզ լսում է, ինչ էլ որ խոսենք, գիտի մեր սրտի խորհուրդները նա, նրանից ծածուկ ոչինչ չի մնա։ Հաճախ է տխրում նա մեզ տեսնելիս, հաճախ է ծածուկ մեզ համար լալիս, ու հնարքներ է փնտրում նա անվերջ, տարբեր կերպերով խոսում է մեզ հետ, հորդորում է մեզ, խրատում անվերջ, որ մենք չմնանք այդ մեղքերի մեջ։ Իր աստվածային սուրբ սիրով անշեջ, անարժաններիս նա այնպես սիրեց, որ իր միածին որդուն ուղարկեց, ով մեր մեղքերը իր վրա վերցրեց, և մեր փոխարեն պատիժը գրեց. Եկ խոստովանենք, իմ եղբայր և քույր, որ մենք եղել ենք մոլորված ու կույր, որ մեր սրտերը անդադար խաբել, դեպի դժողք են մեզ առաջնորդել. Ճամփաները չար եկ այսօր թողնենք, և Աստծո որդու կանչը ընդունենք. Սիրենք մենք նրան անկեղծությամբ, մեր ամբողջ սրտով, հոգով, էյությամ, թող որ նա մեր չար սրտերին տիրի, իր արյամբ լվա խոսքով սրբացնի, որ իր փառահեղ երկրորդ գալստին նա մեզ զարդարված ու պատրաստ տեսնի, թող իր պատվական արյունը հեղված մեզ համար իզուր չլինի հանկարծ, թող չարչարանքի պտուղը տեսնի և ուրախությամբ մեզ իր հետ տանի, քանզի նա է, որ սիրում, համբերում և սպասում է մեզ մեր ամբողջ կյանքում։